Haide, așa, drumul are ghele, nu? Da, da, așa, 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 Պարոն նախարար, այդպես բան չկա, ով որ չկան, պահանջում է մեր գյուղը։ Վարչությունից մենք միշտ չկան ուզել ենք ինքան ստացել։ Դե պահանջարկը պետք է Ո հետո ժողովուրդն իմանա, կարող է իմանալ, այս դու ամբողջ գյուղացին կարող իմանալ ձերի են, բոլորիս պետք է ավակագրես պահանջարկ նոր ներկա։ Ժողովուրդը կարող է գիտեն, դե դուք որ ասում եք, ծորեն կտան, կարող է իմանալ մեն ձերի է։ Հա, բայց դերի պիտի անում։ Դե ի՞նչ է, Եթե ի վարդ դրամը դեմ եմ դերթում եմ կանալ եմ։